Բարեկարգ Նինոց Մինդա, սա է բոլորիս երազանքը, բայց արի ուտես, այն չի լինի բարեկարգ, քանի դեռ մեր շարքերում կան այնպիսիք, ովքեր ապացուցում են հակառակը։ Ընդհանեն օրեր առաջ էր, երբ քաղաքի հայոց քարտլոս բուրակում կատարվեց բարեկարգման ու ծառատնկման աշխատանքներ, բայց այսօր մեր հայրենակիցները սկսել են վնասել բույսերն ու շարքից հանել տեղադրված գույքը։ Ինչպես է կարելի կանխել այս ամենը, որն է բնակիչների կարծիքը, փորձեցինք պարզել այսօր։ Իմ կարծիքը գիտեք որն է, ես այն, որ սկսեցին այս գործողություններ անել, ես նորոգել սիրուն ես մեր այգին, այն ժամանակվանից ես ասեցի, որ այստեղ անպայման պետք է մի հոգի նշանակվի, որպեսզի տիրություն անի այս այգուն։ Հիմի մի հոգին, եթե նշանակած կա, մի հատ լավ տեղ է, լավ մաքրություն է, բան ամեն ինչ ընտանիքով գալիս են, ամեն առավոտ մաքրում են, բան են, բայց այստեղ մի հատ երեգոյան նա չի կարող գա, ասենք երեգոյան այստեղ կատարվում է մի երկա պատմություններ, նստում են երիտասարդներին, ամենավանդ աղջիկներին չես կարող ինչ որ մի բան հասկացնել, դու ասում ես ի՞նչ մշկան կերար աղջիկ ջան, այդ կալեպները բաները ցելոֆանի մեջ հավաքել, ինչը հան տեսեք վիճակը, հետո նենց են հերես հետ նայում, կարծես է դու ես մեղավոր, որ իրան այդ նկատողությունը տավիր։ Վերջը վերջով ես ասում եմ, մի ուժելի պետք է մեր ժողովուրդը, բանի չկա, տո ծառը կամ թե չեն վարդ են ծաղիկը, էդ ինչ մենց բաներ, որ դու գողացակ երեք հատ գողացել տարել են, իրա են ամանով, իրա բանով գողացած տարած են, հետո մի բան կա այստեղ էլի ամենակարևոր, անպայման պետք է կամերաները դրվի, որ երեգոյան բան ու ամենառավոտ կարելի է գալ ստուգել, մեկին երկուսին որ տուգանվին, մեկին երկուսին բեռնել, բեռնելներ իմ պարտքից, բեռնացի գիտեմ ով են, ինչ են այդ խուլիգաններն ու բաները, մեկին երկուսին տուգանեցինք, ինձ թվում է որ ամեն մի հարց ճիշտ կլուծվի, գոնե հրաշք է, հլը տեսնեք երեգոյան ժամերին, ժամը 6-ից 7-ից մինչև ժամը 10-ը գալիս են երեխաներով, թորնիկներով, բաներով գալիս, նստում են, այնքան հյուրեր ունենք, դարսից գալած մարդիկ կան, ասում են այս ինչ լավ է, վերջ վերջով քաղաքին եմ անվի մի քիչ, գոնե գալիք սերունդը ինչ որ բան տեսնեն, կուլտուրայի մեջ մտնենք, հրաշկային եղավ, կուլտուրայի տան հրապարակը բացվեց, մենք ոչ թե ներսում կարող ենք, մենք այնքան մեռոպրիատյաներ, բաներ կամ միջոցառումներ, որ մենք կարող ենք անել դարսում, որովհետև հրաշալի մի հատ լավ հրապարակ ունեցանք, հետո կարելի նույնիսկ այդտեղ դերասանական, թադերական բաներ անգամ ներկայացնել, որովհետև շատ հետաքրքիր այս բուլիժնիկները, բաները շարվել, մենակ պահպանել է պետք, մենակ իմ ցավելով և մի քանի հոգու չի ստացվի, սա ամբողջ ժողովրդին տելևիզիայով պետք է ելույթ ունենալ մի քանի անգամ, ասել որ ով ինչ որ մի ծառ, մի բան պոգեց, այսքան տուգանքի ենթարկվի, այսքան հնարավոր է անգամ դատական գործ բացվի իրանց վրա, որովհետև ափսոս է, այսքան տանջանքները, այսքան մեր չարչարանքը, այսքան գումարը, դուք պատկերացնում եք, սա նենց գումարի հետ կապված է, գոնե պահպանենք, գոնե գալիք սերունդը տեսնի, որ այգի կա, ինչ որ բան կա,